ունեցող հաշեշ մեքենա։ Արցախում կատարել եմ եւս մեկ շատ ուժեղ ռեկորդ, ձեռքերի վրա քայլելով, ատամներով բռնած ճոպանը քաշել եմ 4 տոննա քաշ ունեցող մեքենա։ Այնուհետև Երևանում Շահումյանի հրապարակում նույն վարժությունը արդեն 4.5 տոննա քաշ ունեցող, կես տոննա ավելացրել եմ։ Սրանք ոչ թե ֆանտաստիկայի ժանրից են, այլ իրականություն, որոնք կյանքի են կոչվել 25-ամյա Յուրիի անհավանական ու գերմարդկային ուժի շնորհիվ։ Սերը դեպի սպորտը Յուրիին դարձրել է ռեկորդակիր, սկսած 16 տարեկանից։ Ու հենց այդ ժամանակից սկսած սկսել եմ զբաղվել ռեկորդներով, ուսումնասիրել ռեկորդներ, հորինել ինչու չէ նաև, կամ նայել եմ Գինեսի ռեկորդների գրքի մեջ ռեկորդակիրներ, ովքեր որ արել են ռեկորդ, փորձել եմ իրանց շրջանցել։ Ամենածանրը, ինչը տեղաշարժել է Յուրին, եղել է 25 տոննա կշռող հրշեջ մեքենան։ Գինեսի եռակի, աշխարհի քառակի, Հայաստանի 14-ակի ռեկորդակիր Յուրի Սաքունցը նաև աշխարհի և Եվրոպայի կրկնակի չեմպիոն։